Ունեմ ժողովուրդն ասում է, հանճարը 10% տաղանդ է, 90% աշխատասիրություն։ Եթե մենք բոլորս մեր կյանքը կքննենք, հիշենք մեր մանկությունից մեր մեջ Աստծո կողմից տրված տաղանդները, տաղանդն ի՞նչ է, քանքար, չէ՞, ավանդանում Քրիստոս ասում է, մեկին տվեց 1 քանքար, մեկին 5 քանքար, մեկին 10 քանքար։ Կարծես այդ քանքարները կամ տաղանդը, տալանդը, տալանդ, հա, տաղանդ մարդունքի մեջ մանկությունից տրված է։ Հիմա երբեմն իմաստուն ծնողները փորձում են իրենց երեխաների մեջ բացահայտել այդ տաղանդը, հա, բանում են իրեն երաշտության, նվագի, պարի, եմ յուրաքանչյուր երեխայի մեջ ինչ-որ տաղանդներ են բացահայտել։ Եվ բավարար է 10% տաղանդ և 90% աշխատասիրություն, բայց 90% աշխատասիրություն և այդ երեխան կդառնա հանճար։ Բայց շատ կարևոր է, որ ինչպես բացահայտվի այդ տաղանդը երեխայի մեջ։ Մանկությունից պետք է արել, որտեղ երբ որ մի քիչ մեծանում, ասում են ուշացած։ Ես իմ հոր եղբոր օրինակն եմ միշտ հիշում, ինքը մանկությունից սիրում էր գիտություն կարդալ, բայց 6-7 երեխայի մեծն էր, պատկերացնեք, 6-5 եղբայրն էր, ինքը 6-րդն էր, 4-րդ դասանից դպրոցը լքել է, գնացել է հովիվա դարձել, ոչխարներ պահի, որ այդ որբերին, պապիկս էլ շուտ էր մահացել, որ այդ որբերին կարողանա պահել, 4-րդ դասանից դպրոց չի սովորել, 4-րդ դարից աշխատել է, որ այդ մեծ ու պատկերացնում եք ամբողջ կյանք ինքը աշխատել է, որ այդ երեխեքին պահի, և ուշել ամուսնացել է, ինչու որպեսի բոլորին դիրություն անի, դիրություն արել, հասել, ամեն մեկին անակատակի, որոշակի օգնել է, տուն են առել, տեղ են առել, դրել է, մեծ տարիքում նոր ամուսնացել է, եւ ասում է, եւ ես ասում արդեն ու ինքն էլ զոդող է եղել, զոդել ամբողջ կյանքը, բանվորել մնացել է, բայց մանկությունից իր մեջ այդ սովորելու փափագը, այդ գիտության կարդալու փափագը մնացել է։ Ինձ պատմում է, ես արդեն վախճանվել եմ, երբ որ ես գնացի իր հետ զրուցելու, ինձ գրքեր էր բերում, ահա այսու քաղցկեղի վերջին ստադիան էր, ասում է, հլը նայ այս գրքերը, լտես ինչ ա գրած, գյուղի գրադարանավորին եկավ, ասեց բոլոր գյուղ, ամբողջ գյուղին պիտի հավաքեմ, ռազմիկ հայրիկին կանգնեցնեմ ու ամոթանք տամ գյուղին, ասեմ, այս ձեր մարդը քաղցեքի վերջին ստադիայում ավելի շատ գրքեր ա կարդացել, ավելի շատ գիրքը վերցել գրադարանից, գնացել ա չիլ ալարել, գնացել ա գրադարանից սովետի գիտակցությունն ա եղել, ինտերնետ չա չի հասկացել, գիրք կարդալ, վերցել ա գրքերը, ասում ամբողջ գյուղից շատ գիրք ա կարդացել, պատկերացնում եք, մանկությունից չի ստացել ինքը այդ սովորել, որտեվ աշխատել է 4-րդ դասանից, բայց եվ որոշակի տարիքի է հասել, ինքը կարդում էր անվերջ, սիրում էր կարդալ, եվ այդպես էլ կարդալով մահացավ։ Հիմա տեսեք, իր մեջ մնացել է այդ փափագը, ցանկությունը կարդալու, իհարկե իմ հետ աստվածաբանական վեճերել էր անում, վերջին տարիներին սկսել էր հավատքի գալ, բան սովետի գիտակցություն նստած, բան ու աստվածաբանական վեճերել էր հետս անում, բայց շատ լավ էր, գեղեցիկ էր ամեն ինչ, այնտենց հավատքով էլ, սուրբ հաղորդությամբ, խոստովանությամբ էլ գնաց։ Հիմա շատ կարևոր է մարդ իր մեջ այդ տաղանդը բացահայտի, բայց տաղանդը դեռ սկիզբն է, մարդ երբ որ բացահայտեց իր մեջ տաղանդը, այդ տաղանդը իր բարին պետք է ծառայեցնի, այսինքն երբ որ Աստծո կողմից մարդ մեջ դրված տաղանդ կա, այդ տաղանդը նպատակ, ուղղվածություն և վերջնակետ ունի, հասնել, ինչին հասնել, ի բարորություն ժողովրդի, ի շինություն, Աստծո փառքին ծառայեցնի իր տաղանդը, այսինքն այդ տաղանդը ինքը պետք է ուղի դեպի բարին, օրինակ Մայր Թերեզան ինչ տաղանդ ուներ,
բարության տաղանդ ուներ, ողորմածության, գտհասարտության տաղանդ ուներ, ամենամեծ տաղանդ ուներ, ինչ էր անում ինքը, բարի չէր գործում մարդկանց։ Մի հետ հետաքրքիր օրինակ կա, չինացիների մեջ մի կին կա, ծեր կին, որ իրեն շքանշան է տվել չինական կառավարությունը։ Այդ կինը ինչ էր մասնագիտության, ոչ մի մասնագիտություն էլ չուներ, հավաքարար էր, ամուսինն էլ էր հավաքարար, երկուսով մաքրում էին, մաքրություն էին անում, ու այնքան բարի էր այդ կինը, մաքրություն անելու ընթացքում աղբամանների մեջ երեխաներ էր գտնում, դե Չինաստանում, Հնդկաստանում այդպիսի բաներ լինում, հա, երեխան ծվում է, կցում էին աղբամանը, և այդ աղբամաններից երեխաներին վերցնում, ինքը պահում էր, և այդպես 19 երեխա վերցրել ու պահել, ինչպես է պահել, հրաշքով, հավաքարարի աշխարտավարձը բավարար, 19 երեխա պահել, ոչ, Աստված երկնքից տեսավ, ժողովուրդը, մարդիկ նկատեցին, որ այս մարդու մեջ բարության, այս կնոջ մեջ բարության տաղանդ կա, ինքն իր երեխան չի ունեցել, մամուլ էր ծեր էին, այդ 19 երեխեքին մեծացրել է, հասցրել իր նպատակին, և մարդիկ և Աստված երկնքից նկատեցին այս կնոջը, ասեցին սա իրական բարի է, սրան մենք պետք է օրհնենք, սրան մենք պետք է հովանավորենք, և պետությունն էլ իրեն ամեն ինչով աջակցում էր, օգնում էր, որ 19 երեխաներին մեծացնեն, և վերջո բարության շքանշան տվեցին, չի իրեն մեծ շքանշանը ոնց է կոչվում, բայց ես կկոչեի ողորմածության, գտհասարտության և բարության շքանշան, և այդպես բարության իբրև կերպար մահացա գնաց այս աշխարից, ինչ թողեց, բարության տաղանդի հիշատակ թողեց մարդկությանը, յուրաքանչյուր մարդ իր մեջ ինքը պետք է գտնի տաղանդը, Աստծուց տրված, տարբեր տաղանդներ կար մարդու մեջ, մեկը մի քիչ շատ տաղանդ, մեկը մի քիչ քիչ, ասենք մեկի մեջ երաշտությունն է շատ, բայց ինքը չզարգացրեց իր մեջ, օրինակի համար այդ երաշտությունը, հա, եւ տաղանդը մերցրեց իր մեջ, ոչինչ, շատ բան չի կորել, կարևոր է ինքը բարությունը զարգացնի, բոլոր տաղանդների հետ պետք է զարգացնել բարությունը, որ ինչ որ դու ունես Աստծուց տրված, Աստծուն էլ ծառայի, իդեմս ժողովրդի, իդեմս եկեղեցի, իդեմս հավատացյալների, և այսպես քո 10% տաղանդը 90% աշխատասիրությունը քեզ կտար հանճար կդարձնի։ Իսկ Ռասմաբան ամեն ինչ թող ու արին հետևից, այդ կարան է վերաբերի տաղանդներին, որ նենիս տաղանդները թողես ու գնաս շնորի հետևից, սուպոքու տված շնորներին ձգտես։ Ես շատ տարբերություն չեմ դնում տաղանդի ու սուպոքու շնորի մեջ, հիմա մեկը, որ օրինակ Դավիթ Մարգարին թագավոր էր, չէ, բայց քնար նվագելու սովորություն չէր թողնում, հա, սաղմոսելու, ստեղծագործելու, բանաստեղծություններ գրելու, սաղմոս գրելու սովորություն չէ, թակավոր է, պատկերացնում եք թակավոր ինչքան հոգսեր ունի, բայց նվագում էր ու երգում էր ու տաղասում էր ու սաղմոսում էր, ամեն ինչի մեջ մարդ իր բարություն, իր ստեղծագործելու, արարողելու այդ հնարավորություն չպիտի թողնի, իսկ շինարարության մեջ պետք չի ստեղծագործել, պետք է ստեղծագործել, իսկ հողագործության մեջ պետք չի հայտնագործել, պետք է հայտնագործել, ամեն տեղ մարդը պետք է արարի, որտեղ Աստված արարի չէ, և մարդը արարի չէ։